ջավասցիների, ասենք հմտությունը եւ սպորտում իրենց առաջ ընթացը պայմանավորված է առաջի հերթին իհարկե պարապումներից, որ նրանք մարզվում են, պարապում են եւ հասնում են արդյունքների։ Եթե նորմալ չմարզվեն, չպարապեն, ապա պարզվում է, որ ոչ մի արդյունք էլ չեն կարող հասնել։ Ճիշտ է, ֆիզիկականը, բնականը, ասենք իրենց մեջ կա ջավասցիների մեջ ուժը, բայց դա պետք է կատարելագործեն։ Այժմ, երբ ունենք բարձր արդյունքներ, բոլոր տղաները գալիս են ոչ թե ձևի համար, որ ցույց տան, որ իրենք էլ են մարզում, այլ նպատակ ունեն հասնելու մեծ արդյունքների։ Ունենք նաև այնպիսի մարզիկներ, լավ սպորտսմեններ, որոնք պարտադիր չէ, որ ասենք օլիմպիական խաղերի մեդալներ ստանան կամ աշխարհի, Եվրոպայի, նրանք էլ կարող են իրենց մարզչական կարիերան շարունակել պրոֆեսիոնալ ռինգերում։ Մենք գիտենք, որ այժմ պրոֆեսիոնալ ռինգերում մեր մարզիկները մեծ փողեր են աշխատում, դա ընդհանրապես ֆինանսի հետ է կապված, կարող են շարունակել եւ այնտեղ։ Մենք ունենք մարզիկներ, որոնց միջոցով մարզիչների խոսում ենք եւ կարողանում ենք տղաներին տեղափոխել պրոֆեսիոնալ ռինգ։ Ես կոնկրետ մարզիչ եմ եղել, աշխատել եմ երկար տարիներ մարզիչ, գիտեմ մարզիչի ցավը, ասենք որտեղ ինչ է պետք, եւ ներկայացնում ենք բյուջեն, գիտենալով, ոչ թե ասենք օթի մեջ պատկերացնելով, որովհետեւ ես գիտեմ որտեղ ինչ է պետք, ինչքան ասենք փողերը պետք, որ ծախսվի արժեքը, հյուրանոցները, սենունդը, որը կարող եմ ասել, որ քիչ է, սենունդի փողը 15 լար են հատկացնում ուրական մի տղանի, տղայի, որը ոչ թե ասենք սենվեր, պիտի լավ սենվի, որ կարողանա լավ ելույթ ունենա։ Տարբեր բաներ, որոնք մենք ներկայացրել ենք մեր մունիցիպալիտետի, մեր ղեկավարությանը, որպեսզի բարձրացնեն, կարողանան ավելի լավ ելույթ ունենալ տղաները։